Այսօր տարի ընկերների գործընկերների արտական ընկերների ամլետի կողմից, ուսանողական ընկերների, դպրոցական ընկերների կողմից հուշարձան է բացվում և հուշարձանը կբացվում Էդգարի երեխաները, որոնք որ Էդգարի լույսը շարունակեն տարածել այս աշխարհով և հուսանք, որ այդ լույսը կտարածվի քաղաքության մեջ։ Եկեք մի րոպե հիշենք Էդգարին բոլորս և շատ եմ խնդրում յուրաքանչյուր ձեր կյանք այնպես ապրեք, որ Էդգարը և նրա ընկերները, որոնք որ լույս դարձան և երկնքից նայում են, լսում են, տեսնում են մեզ, մեկ վայրկյան անգամ չփոշմանում, որ այնպես լսում են։